նախագծով առաջարկում է տրամադրել 2% հետվճար Armenian Card PB-ի կողմից գործարկվող առկա վճարային համակարգի միջոցով ֆիզիկական անձանց կողմից կատարված անկանխիկ եղանակով վճարումներից։ Միջոցառման իրականացման հիմնական նպատակն է խթանել անկանխիկ եղանակով գործարքների կատարումը Հայաստանի Հանրապետությունում, ավելացնելու սպառողների կողմից ֆինանսական ժամանակակից գործիքների և տեխնոլոգիաների վերաբերյալ գիտելիքները։ Ըստ էության, այս միջոցառման արդյունքում շահառու հանդիսացող սպառողների համար 2%-ով ավելի էժան է դառնալու մի շարք ապրանքների և ծառայությունների ձեռքբերումը։ Միջոցառման շահառու է հանդիսանում ՀՀ հանրային ծառայությունների համարանիշ կամ հանրային ծառայությունների համարանիշ չստանալու մասին տեղեկանք ունեցող բանկի ֆիզիկական անձ հաճախորդը, ում անվամբ բացվել է բանկային հաշիվ, որին կցված է առկա վճարային քարտ։ Միջոցառումը իրականացվելու է 2026 թվականի հունվարի 1-ից մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը, այսինքն իրականացնում ենք պիլոտային եղանակով, հույս ունենալով հետագայում դա բարելավել։ Սույն միջոցառման կարգը և պայմանները կարճ ներկայացնեմ, հետվճարը վճարվում է յուրաքանչյուր ամիս ինքնաշխատ եղանակով մինչև հաշվետու ամսվան հաջորդող ամսվա 25-րդ օրը։ Տվյալ ամսում վճարման ենթակա հետվճարը հաշվարկում է այդ ամսվան նախորդող ամսում ապրանքների և ծառայությունների ձեռքբերման դիմաց կատարված անկանխիկ վճարումների 2%-ի չափով։ Շահառուներին վճարվող հետվճարը տրամադրվում է 1000 դրամը գերազանցող գործարքների դիմաց, յուրաքանչյուր մեկ գործարքի համար շահառուներին վճարվող հետվճարը չի կարող գերազանցել 6000 դրամը և շահառուներին վճարված հետվճարը յուրաքանչյուր հաշվետու ամսվա համար չի կարող գերազանցել 60000 դրամը։ Հետվճարի ամբողջ գումարի 50%-ը վճարում է պետական բյուջեի միջոցներից, իսկ մյուս 50%-ը Armenian Card PB-ի միջոցներից։ Հետվճար չի ձևավորվում հետևյալ գործարքներից. տեղեկատվության կապի և կոմունալ ծառայությունների դիմաց վճարներ, Հայաստանի Հանրապետության պետական և համայնքների բյուջեների օգտին կատարվող վճարումներ, բարձր ռիսկային վճարակետերում կատարված գործարքների համար, ֆինանսական կազմակերպությունների կողմից առաջարկվող ծառայությունների դիմաց ֆինանսական հաստատության օգտին գանձվող ցանկացած վճարումների և գործարքների համար, առկա նվեր և մեկանգամյա օգտագործման համար նախատեսված քարտերով կատարված գործարքների համար և ստացված հետվերադարձի փոխհատուցման և հետգանձումների համար, ընդ որում հետվերադարձերի, փոխհատուցումների և հետգանձումների հիմքում ընկած գործարքների դիմաց նախկինում վճարված հետվճարները նվազեցվելու են ընթացիկ ամսվա ընթացքում վճարվելիք հետվճարներից։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, կարճ ասած ամենօրյա ծախսերը առկա քարտերով արվում է, ինչքան արվում է 2%-ը հետ անցնում քարտին։ Այո, եւ դա արվում է հաջորդ տարվա մինչև հաջորդ ամսվա մինչև ամսի 25-ը։ Այսինքն հունվար ամսին կատարված ծախսերի դիմաց կստանա ֆիզիկական անձը մինչև փետրվարի 25-ը ամբողջ գումարը հետ կնստի 2%-ի չափով, բայց ոչ ավել քան 60000 դրամ։ Հիմա քարտը պետք է լինի միայն առկա, թե այնտեղ համատեղ քարտեր կան եւ այլն, դրանց վրա էլ չտարածվում։ Այս պահին համատեղ քարտեր չկան, այս պահին տարածվելու է առկա քարտերի վրա միայն, հետո երբ որ համատեղ քարտեր լինեն, արդեն ըստ այդմ կհայտարարենք, թե ոնց է դա աշխատելու։ Հիմա հանրապետությունում ինչքան առկա քարտ կա, պարոն Գալստյան, գիտենք, ինչքան առկա քարտ։ Պարոն վարչապետ, քիչ է, քարտերի գերակշիռ մասը դրանք տեղական բանկերի կողմից թողարկված Visa ու Mastercard-ն է, ուղղակի այդտեղ մի հատ ճշգրտում կա, կարգով մենք նախատեսել ենք co-badging-ը ձեր ասած։ Այսինքն իրանք Mastercard-ը հիմա արդեն առկա այդ բանակցումը co-badging-ը անելու համար, այդ առաջարկը Visa-ին էլ է արվել, այդ տիպի քարտերը եւս լինելու են հասանելի։ Հիմա իսկ քարտ ստանալու համար ինչքան ժամանակ է պետք։ Կարծում եմ կարճ, երկար բան չի լինելու։ Ինչքան օրինակ։ Կարծում եմ մի շաբաթվա ընթացքում իրանք ամենաշատն եմ ասում, իրանք հիմա որ եթե գրոհը լինի արքայի ուղղությամբ գրոհին կարողանալու է դիմակայել։ Այսօրվա տրամաբանության մեջ եթե մնանք, ես է պետք է կոչանեմ գրոհել չանեն, բայց կարծում եմ որ կհասցնեն։ Իսկ վճարում նախատեսվում է արքա հանելու համար։
Եթե վճարում էլ կա, ինքը մեծ չի, բայց որպես կանոն արկան ժամանակին տրվում էր անվճար։ Այնտեղ հատուկ խմբեր կա, որոնց անվճար Դուք արդեն հանել եք նոր արկա։ Ես ուզում եմ փորձով կիսվել։ Նախ առաջինը պետք չի գնալ բանկ։ Ես ինչ եմ արել։ Մտել եմ իմ հավելված եւ հավելվածում կա պատվիրել քարտ։ Պատվիրել եմ արկա քարտ, որը 3 օր հետո բերել են այնտեղ, որտեղ որ դու ուզում ես։ Այսինքն դա էլ է էական չի։ Վճարել եք դրա։ Չեմ վճարել դրա համար, տարեկան կարծես թե 1000 դրամ քարտի համար վճարման ծախս կա կամ 1500, բայց քարտի համար չեմ վճարել, ավելին ասեմ, ինքը բավականին լավ պայմաններ էր տալի մնացորդի վրա տոկոսներ եւ այլն։ Եվ ու դա տևել է կարծես թե 3 օր։ Այսինքն տնից կամ աշխատավայրից պատվիրում ես Բանկի հավելմացի մեջ է դրա։ Այո, այն բանկային ծառայություններից կամ բանկից որ դու օգտվում ես, կարող ես մարդը մտնի եւ ինքը պատվիրի 3 օր հետո բերել են, ենթադրում եմ որ մեծ հոսքեր լինի, կարող է մի փոքր ձգվի, բայց ինքը հեշտ բան է, Շատ լավ, սա նաև լավ հնարավորություն է, որ մեր համակարգը տեղի զարգանա եւ ավելի մրցունակ դառնա։ Հա, մի րոպե, բայց ասում եք քիչ բոլոր թոշակառուների քարտերը արկա չեն։ Չէ, բոլորը չեն, այսինքն այնտեղ մենք այն 20% քեշբեքը որ տալիս ենք, այդտեղ նախապայման չի եղել արկայի համար։ Թոշակառուներ կան, որ այլ տիպի քարտեր Շատ լավ։ Շատ լավ, էլի սկսում ենք համակարգը, կսկսի աշխատել, ընթացը կողմնորոշվենք։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, նախ ես էլ եմ ուզում կիսվել պարոն Պապոյանի փորձով, նույն կերպ ես էլ եմ արել, 2 օրում ստացել եմ քարտը եւ նաեւ ի խրախուսանք մեր բանի այսքանս ծրագրի եւ բայց 2 հարց ունեմ, մեկը on-line գործարքների վրա տարածվելու է թե չէ, այս հետ վճարը, այսինքն եթե ամբողջությամբ ընկնում է այդ ձեր ասացի մեջ, բայց օրինակ on-line ես առևտուր արել այդ խանութից նույն սննդամթերքի խանութից, բայց արել ես on-line եւ երկրորդը մենք ներառել ենք, չէ, հենց այս կենսաթոշակային քարտերը բանի մեջ, որոշման մեջ, որտեղ նրանք այլ տեսակի քարտեր են համարվում։ On-line-ի հետ կապված որոշակի տեսակներ իրանք երբ որ ես ասացի բարձր ռիսկային վաճառակետերում կատարված գործարքներ, այդտեղ մի երկար ցանկ կա այն ծառայությունների, որոնց վերաբերյալ չի լինելու բան, բայց օրինակ դեղատների մասը տեղից դուրս է եկած, այսինքն դեղատների մասով այդ քեշբեքը տրվելու է։ Ինչ վերաբերվում է հատուկ քարտերին, եթե արկա քարտեր են, ապա աշխատելու է։ Եվ արկա քարտերով նաև թոշակառուները, ովքեր արկա քարտ ունեն, այդ 20%-ին գումարվելու է նաև այս 2%։ Շատ լավ, կան այլ հարցեր, հարգելի գործընկերներ, չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է